տարի իր հետբերում է նոր երգեր, նոր հիթեր և նոր երաժշտական ճաշակ։ Հիմա մենք այդպիսի պոպուրի ենք ուզում ձեզ ներկայացնել, թե ինչ ենք մենք լսում ժամանակին և ինչպիսի երգեր են շատ հայտնի հիմա։ Կարելի ասվել, ինչ ենք, ինչ դարանք։ Խնդրեմ։ Լատ աղջիկների խնդրեմ ծափարություն է։ Կեզ համար է ես համար եմ, բայց տոշնում է ամեն ինձում, անցավորը և բոլորը ինձ են նայում տխում, անցավորը և բոլորը ինձ են նայում տխում, մենակ եմ տխում եմ, ինչ ալեմ ոցան եմ, չէ որ ես կեզ բերում էի թարձաղի գնե, ասում էի ես ձեզ սիրո խոսքեր, նայվացքով հոգիս ես հանում, ռապամպամ մարալ, մարալ, մարալ ես, սևուկ սիրուն յար, կեզ տանով էին հարար է, ավուկ սիրուն յար, մարալ, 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 մարալ ես, հենց կո սիրուն հարար է, ավուկ սիրուն յար, Մասի մատունից մեմ որվանդից
Единственная моя, у мамы врачи ценная, ради вообще такая цемушка армянка, иди вообще любовь моя. Сранишь под ясек. Укасем. Есть ми чахель патаны. Ша-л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 а. Es usume anun tochne kes gishrai avasivra vorna lusavati artatsolva Lini zogeru Lini zogeru Ein besuzume Ai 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 Patoha gadu itzakes Ase stopitz von Oli Очи черные, дали мнагим ес. Очи жгучие, дали мнагим ес. Очи страшные и прекрасные, как люблю. В лесу родилась елочка, а кто ее родил? Зимою дед.